Հող ազգային ժողովի պատգամավոր Արթուր Հովանիսյան, համեցեք։ Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Իմ եւ գործընկերոջս Լիլի Մինասյանի կողմից առաջարկված նախագիծը վերաբերում է զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխությանը։ Նախորդ փոփոխության ժամանակ մենք ամրագրեցինք, որ լրագրողի հավատարմագրումը կարող է դադարեցվել նաեւ պետական մարմնի կողմից աշխատանքային գոտում իրականացված խախտումների հիմքով, բայց այնուհետև զանգվածային լրատվության մասին օրենքի մեկ այլ դրույթի հետ խնդիր առաջացավ, քանի որ հավատարմագրումը հնարավոր է դադարեցնել միայն լրատվական գործունեություն իրականացնողի դիմումով, այսինքն անգամ խախտումներ արձանագրելու դեպքում, եւ այդպիսիք ես կարծում եմ, թե մենք մեր հանրությունը բազմիցս տեսել է, այդ խախտումներն արձանագրելու դեպքում ըստ էության լրատվական գործունեության իրականացնողին տեղեկացվում է այդ խախտման մասին, նախազգուշացվում է, սակայն դրան չի հետևում որևէ գործողություն լրատվական գործունեություն իրականացնողի կողմից, ինչը ըստ էության ստեղծում է մի իրավիճակ, երբ չի լինում վերականգնել ոչ միայն ազգային ժողովում բնականոն աշխատանքը աշխատանքային գոտու, այլև շատ դեպքերում նման իրավիճակները խոչընդոտում են նաև այլ լրագրողների բնականոն գործունեության իրականացմանը։ Դրա համար մենք հիմա առաջարկում ենք հետևյալ կարգավորումը, նախ սա ըստ էության պետք է նաև անվանենք տեխնիկական փոփոխություն, որովհետև ըստ էության բովանդակային առումով մենք այս հարցը քննարկել ենք նաև նախորդ օրենքի նախագիծը քննարկելիս, եւ օրենքի ձևակերպումը ստացել է հետեւյալ տեսքը. լրագրողի հավատարմագրումը կարող է դադարեցվել նրան հավատարմագրման ներկայացրած լրատվական գործունեություն իրականացնողի դիմումով կամ նրան հավատարմագրած պետական մարմնի կողմից, ընդ որում լրագրողին հավատարմագրած պետական մարմնի կողմից սեփական նախաձեռնությամբ հավատարմագրումը կարող է դադարեցվել միայն եթե հավատարմագրման դադարեցման սույն հոդվացի 6-րդ մասով նախատեսված, այսինքն աշխատանքային կանոնների խախտման համար նախատեսված գրավոր նախազգուշացվելուց հետո 1 տարվա ընթացքում լրագրողը կրկին խախտել է այդ կանոնները, այսինքն պրակտիկ կյանքում հետևյալ կարգավորման մասին է խոսքը, խախտումը արձանագրվելու է աշխատանքային գոտում, այդ խախտման վերաբերյալ ազգային ժողովի աշխատակազմը տեղեկացնելու է տվյալ լրատվական գործունեություն իրականացնողին, եթե դրան չհետևի դիմում լրագրողի հավատարմագրման, եւ եթե դրանից հետո եւս 1 տարվա ընթացքում եւս 1 անգամ կրկնվի նախազգուշացվելուց հետո, եւ լրատվական գործունեություն իրականացնողը ինքը չդադարեցնի տվյալ լրագրողի հավատարմագրումը, տվյալ լրագրողին փոխելու նաեւ հնարավորությամբ, այսինքն մենք արձանագրում ենք, որ լրատվամիջոցը չի զրկվում պետական մարմնում գործունեություն իրականացնելու իր իրավունքից, եւ որևէ իրավունք չի ոտնահարվում, ապա այդ դեպքում աշխատանքային բնականոն միջավայրը վերականգնելու համար, քանի որ մենք արդեն պրակտիկ կյանքում արձանագրում ենք մի քանի անգամ խախտում նույն լրագրողի կողմից, պետական մարմինը կդադարեցնի այդ լրագրողի հավատարմագրումը, հնարավորություն տալով, նորից եմ նշում, լրատվամիջոցներին փոխարինել տվյալ լրագրողին այլ լրագրողով։ Ես կարծում եմ, սա փոփոխություն է պետական մարմիններում համակեցության կանոնները պահպանելու մասին, սա փոփոխություն է լրագրողների բնականոն աշխատանքը ապահովելու մասին, սա փոփոխություն է պետական մարմիններում բնականոն աշխատանքը ապահովելու մասին, եւ ես ուզում եմ նաեւ շեշտել, քանի որ որոշակի մտքեր են շրջանառվել մամուլում կրկին իրականության հետ կապ չունեցող, որ այս օրենքը կրկին սահմանափակումների մասին է, հայեցողություններ են լինելու եւ այլն, եւ այդպես շարունակ, էթիկայի կարգավորումներին է վերաբերվում, ամենևին մենք արձանագրել ենք, որ այդ լրագրողների էթիկան ամբողջությամբ լրագրողական համայնքի գործն է, եւ ես հույս ունեմ, որ լրագրողական համայնքը վերջի վերջո կարողանա հասնել ինքնակարգավորման որևէ մեխանիզմի, եւ դրա համար մենք որպես ազգային ժողով եւ կառավարությունը ըստ էության ամեն ինչ անում է, եւ սա վերաբերում է բացառապես պետական մարմինների աշխատանքային կանոններին, եւ նաեւ ես ուզում եմ ասեմ, որ այս փոփոխությունները, օրինակ նախազգուշացնելու դրույթը մենք ավելացրել ենք մարդու իրավունքների պաշտպանի հետ քննարկման արդյունքում, եւ կարելի է արձանագրել, որ սա այդ ինստիտուտից եկած առաջարկն է, եւ նաեւ մենք մեկ այլ հոդվածում էլ փոփոխություն ենք իրականացրել արդարադատության նախարարության մեր գործընկերների առաջարկով, այնը մենք ամրագրել ենք հենց օրենքում, որ հավատարմագրման կարգի եւ տվյալ մարմինների աշխատակարգի կանոնների խախտումը լրագրողի հավատարմագրման դադարեցման հիմք է, այսինքն սա արդեն իրավական որոշակիության հարց է այստեղ լուծվել, այսքանը թերևս, շնորհակալություն, կպատասխանեմ ձեր հարցերին սիրով։ Հարցերի համար հերթագրում, հարգելի գործընկերներ։ Սարգիս Խանդանյան, համեցեք։